Ջերմոնային են կնտրում բոլոր հյուրերին։ IT ինդիկատորը Digitech Expo-ի մուտքի մոտ է։ Արևային էներգիան Expo-ից Expo տարածքն ընդլայնել է ու հասել ցուցահանդեսի տանիքին։ Հիմա այդ ամեն ինչը արդեն եռապատկվել է։ Մի ամբողջ հատվածի տերն ու տիրակալը ճշգրիտ ճարտարագիտությունն է։ Նախագահ Սարգսյանն ամենաշատը այդտեղ կանգ առավ, Պոլիտեխնիկի ուսանողների նախագծերն ուսումնասիրեց։ Մեկը մյուսից կարևոր եւ հեռանկարային։ Օրինակ այս մեկը իրենից ներկայացնում էր վարորդի աչքի դետեկտորը, որը ամեն անգամ լսելով վթարների մասին ուսանողուհիները ձեռքները ծալած չեն նստում, գլուխ գլխի են տվել տարբերակ գտել, որ ղեկին վարորդի աչքը չկպնի։ Ելքը դետեկտորն է։ Հենց վարորդը քնի, ազանշանային համակարգը կմիանա։ Հիմա հետևում է աչքին, երբ որ աչքը չկա, ազդանշան է հաղորդում։ Կենտրոնում Հայաստանի առաջին էլեկտրամոբիլն է, այն նախագծած ու հենց Հայաստանում թիմով հավաքած հեղինակը 2 տարի է օգտագործում, 2 ժամ հոսանքով լիցքավորում է 50 կիլոմետր քշում։ 90 կիլոմետր ժամ արագություն է զարգացնում, 1 կիլոմետրին բաժին ընկնող գումարը բենզինի համեմատ 4 անգամ ավելի քիչ է։ Երիտասարդ մասնագետները ներկայացնում են նաև 2-ը 1-ում էլեկտրամոբիլի հնարավորությունները համատեղում են ինքնավարի հետ, այնպես որ էքստրեմալ իրավիճակում մեքենան արգելակի։ Ռադարը տեսնում է այս օբյեկտը, որը որ հերվից մոտենում է։ Երբ որ ռադարը տեսնի մոտեցող օբյեկտ, որի հետ ընդհարման հավանականություն կա, ավտոմեքենան արգելակում է։ B2B։ Հենց այստեղ B2B բիզնեսը բիզնեսի հետ, Արտասամանյան ու Հայկական նստում են դեմ դիմաց, այ այսպես ու համագործակցության պլաններ մշակում։ Գերմանական GIZ-ի աջակցությամբ Եվրամիության համաֆինանսավորմամբ Digitech-ում 9 հայկական ընկերություն է ներկայացված։ Ամեն ինչ PMZ զարգացման համար։ Գերմանիայի դեսպանի զրույցը Սերժ Սարգսյանի հետ հենց այդ թեմայով է։ I feel the president is ճշգրիտ ճարտարագիտությունը Հայաստանում շատ մեծ հեռանկար ունի։ Նախագահի հետ շատ արդյունավետ զրույց ունեցանք։ Այստեղ ներկայացված ընկերություններից ոչ մեկը չեմ կարող առանձնացնել, բոլորն էլ յուրահատուկ են։ Շախմատի Զավեն Անդրեասյանը 2016-ի Հայաստանի չեմպիոն է։ Ֆեդերացիայի նախագահին պատմեց, ինչպես ցանկացած խաղ դարձնել թվային ու ցույց տալ օնլայն։ Սովորաբար շախմատիստները սիրում են մտածել, դրա համար ծրագիրն էլ է մտածում։ Փորձեմ ձեր զինվորը վերցնեմ։ Ես էլ ծերը փորձեմ։ Ոչ սпасեցի դերը։ Ոչինչ, ինձ թվում է ծրագիրը ճանաչի։ Անսպասելի իրավիճակ հակառակ կողմում գլխավոր հերոս Սևանը կաշառակերներին է բացահայտում։ Մարդկանց եմ գտնում, որ օգնեն մաքրեմտովը։ Կաշառակերության դեմ պայքարի IT տարբերակը մշակել են Թումոն ու Եվրամիությունը։ Խաղացողը ճիշտ ընթացքով գնա, կաշառակերությունից սևացած աշխարհը կկանաչի։ Խաղացողները սկզբից կհասկանան, որ կոռուպցիա հաղթահարելու ձևերից մեկը այն է, բնակիչների հետ աշխատելով քո հենց շրջապատը բարելավելու։ Արմատ ինժեներական լաբորատորիայի տաղավարում մեծ փազլ են հավաքում։ Դրա մասերը լաբորատորիաների քանակին համապատասխան են։ Վերջում պիտի ստանան ռոբոտ պատրաստող երեխաների պատկեր։ Փազլներից մեկը նախագահը դրեց։ Փոքրիկ աղջիկա դեմքը ամբողջացավ։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։